Ուրախլուր Ռուսաստանում աշխատող հայաստանցիների համար կառավարությունը այսօր հաստատել է համաձայնագիր, որը տարվա ընթացքում կստորագրեն երկու երկրները։ Ըստ այդմ հայաստանի քաղաքացիների համար կվերածվի Ռուսաստանում աշխատելու թույլտվության տրամադրումը, կփոխվի նաև Ռուսաստանում գտնվելու կարգը։ Գրանցման կամ հաշվառման ժամկետը նախկին 7-ի փոխարեն կդառնա 30 օր։ Այսօր մեր քաղաքացին, որպես Ռուսաստանի դաշնությունում աշխատանքային գործունեություն ծավալի, դիմում է համապատասխան մարմիններին, ներկայացնելով սահմանված փաստաթղթեր, վճարելով պետական տուրք, սպասելով որոշիչ ժամանակահատված և արդյունքում որոշում է կայացում կամ դրական կամ բացասական, թույլատրել կամ մերժել։ Այս համաձայնագրով, ուրեմն այդ թույլատվությունը մեջտեղից հանվում է, չի լինելու նման թույլատվություն։ Գագիկ Եգանյանը փաստաթղթի ստորագրման հստակ ժամկետ չի նշում, բայց հավաստիացնում է, թե Ռուսաստանի, թե Հայաստանի կառավարությունները հավասարապես շահագրգռված են, նշված փոփոխությունները հնարավորինս արագ հաստատել։ Մամուլի կենտրոնում կառավարության նիստը ընդհատվում է էլեկտրականության անջատումով։ Վերականգնելուց հետո քննարկվում են տնտեսական հարցերը։ Ամենաշատ ժամանակը հատկացվում է նոր սերնդի ՀԴՄ-ներին։ Կառավարությունը որոշում է մեծ բիզնեսին դրանք ինքնարժեքից թանկ վաճառել, փոխարենը ինքնարժեքով տրամադրել փոքր բիզնեսին, սահմանամերձ գյուղերին տրամադրել անվճար, գյուղական համայնքներին էլ 50% ձեղչով։ Մարզերի հետ աշխատանքը ակտիվացնելու համար վարչապետը հանձնարարական է տալիս նախարարներին։ Նախարարները ամիսը 1 անգամ յուրաքանչյուր նախարար ուրեմն գրաֆիկ ունենա եւ այցելի մարզեր։ Եվ այդ մարզպետների եւ նախարարների այցելության այդ պայմանավորվածն ձեռք բերում եւ համակարգման խնդիրը, պարոն Գևորյան, դուք իրականացնեք եւ շատ կարեւոր եւ պարտադիր է, որ յուրաքանչյուր նախարար ունի ամիս 1 անգամ այցելի մի մարզ, ցանոթանա ընդհանրապես ժողովրդի հետ, հանդիպի։ Փոփոխություններ կատարելով իր նախկին 7 որոշումներում, գործադիրը դրանով իսկ այդ որոշումները համապատասխանեցնում է հունիսի 21-ին ազգային ժողովի կողմից ընդունված եւ հուլիսի 1-ից ուժի մեջ մտած կենսաթոշակային համակարգի վերանայման ուղված օրենքներին։ Կառավարությունը շարունակում է նաեւ ՓՄԾ-ներին աջակցելու քաղաքականությունը, անգամ ՀԴՄ-ների տեղադրման ժամկետներն են ըստ բիզնեսի մեծության բաշխվել օգոստոսի 1-ից մինչեւ 2015 թվականը, որ փոփոխությունը սահուն լինի։ Իշքան կազմակերպությունը հարկ վճարողի շրջանասով փոքրանում է, այնքան նրա ուրեմն տրվող ուրեմն արտոնությունը, այսպես ասեմ, գնի մեջ հատուցումը մեծանում է։ Այսպես 10-ից 30 միլիոնը 120 000 դրամ եւ ինչպես ասացի, մինչեւ 10 միլիոնը 80 000 դրամ։ Ստվերի դեմ պայքարի վերջնաժամկետը հուլիսի 1-ը անցյալում է։ Ֆինանսների փոխնախարարը ամփոփում է արդյունքները։ Խոշորներից մոտ 1000 ընկերություն խոստովանել է ստվերում լինելու փաստը եւ ժամանակ քննել փաստաթղթաշրջանառությունը ուղղելու համար։ Մոտ 6-700 ընկերություն էլ չի խոստովանել։ Փոխնախարարը հավաստիացնում է, մինչեւ տարվա վերջ սպիտակը սևից բաժանելու աշխատանքներ են իրականացնելու, իսկ նշված ընկերությունների եւ գործարարների ցուցակը մաս-մաս հրապարակելու են։ Սպարտակ Գրիշյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։